ինչպես իմ կարծիքով ցանկացած ձերբերում մեր կյանքում հանդիսանում է որոշակի հոգեբանական աշխատանքների արդյունք։ Այդեմոն ջան, երբ որ մարզիկը հաջողության է հասնում եւ մի տեսակ պարտավորված է զգում իրեն, հա, եւ մարզիչի առաջ եւ ինչի՞ չէ նաեւ հասարակության, որովհետեւ ինքը հաջողության է հասել եւ հասարակությունը նորից ակնկալում է, որ մարզիկը պիտի հաղթանակներ բերի եւ նորից իրենք ապրեն այդ ուրախ պահերը, այդ պարտավորվածության զգացողություն ունենում ես մրցման մասնակցելուց։ Երբեմն, հա, որ ես պարտավոր եմ հաղթել, այսպիսի արտահայտություններ են անում, լինում է, որ դու զգում ես, որ այդու պարտավոր ես։ Իհարկե լինում է։ Բայց այդ պարտավորվածությունը փորձում եմ այնպես անել, որ չխանգարի ինձ, որ ավելորդ լարվածություն չստեղծի ու իմ աշխատանքին մրցման ժամանակ խանգարի։ Իմ կարծիքով բոլոր գիտակից մարզիկների մոտ, որոնք մրցաշարի են մասնակցում պրոֆեսիոնալ մակարդակի վրա, այդ պատասխանատվության գործոնը, պատասխանատվության մակարդակը կա։ Որոշների մոտ բարձր է, որոշների մոտ ցածր, եւ դա նորմալ է իմ կարծիքով։ Բայց իմ կարծիքով շատ կարեւոր է այնպես անել, որ մրցման ժամանակ դու մոռանաս դրա մասին, կամ եթե հիշում ես, պետք է այնպիսի ձևով ուղղորդես այդ էմոցիան, հա, կամ այդ լարվածությունը, որպեսզի ինքը դրական ձևով ազդի քո ցուցանիշի վրա։ Եթե չգիտես ինչպես կազդի, կամ եթե զգում ես, որ հնարավոր է մի քիչ բացասական ազդի, ուղղակի պետք է մոռանաս, կատարես քո աշխատանքը առավելագույն լավ ձևով, առավելագույն ճիշտ ձևով, ու հետագայում, երբ որ մարդիկ տեսնեն, որ դու մոտեցել ես քո մրցմանը բավականին բարձր ձևով, լավ ձևով ես հանդես եկել, իրանք արդեն կհասկանան, որ դու արդեն մեծ պատասխանատվություն ունես նախ քո մարզաձևի նկատմամբ, քո հասարակության եւ ընդհանուր պրոֆեսիոնալ սպորտի նկատմամբ։ Ես գիտեմ, Լևոն, որ դու համատեղել ես քո սպորտային կարիերան եւ ուսումը։ Շատ հաճախ պրոֆեսիոնալ մարզիկները ժամանակի սղության պատճառն են որպես արդարացում ներկայացնում, հա, որ ուղղակի չեն հասցնում, ի վիճակի չեն, ուսումնամազական հավաքներ են խանգարում, քո մոտ ստացվել է եւ դու բացակայուն կրթություն ես ստացել զուգահեռ քո մարզական կարիերային։ Դա ինչպես է քեզ հաջողվել եւ ինչ ես կարծում, հնարավոր է համատեղել։ Իհարկե հնարավոր է։ Իմ կարծիքով նաեւ հիմա հիմիկվա մեր պայմաններում Հայաստանում նույնիսկ անհրաժեշտ է, որովհետև մարզիկը, ընդհանրապես սպորտը հանդիսանում է երկրի ներկայացման հարթակներից մեկը, կարևոր հարթակներից մեկը արտասահմանում, ու շատ կարևոր է, որպեսզի մարզիկները լինեն կիրթ եւ բացի իրենց մարզաձևից կարողանան անել ուրիշ բան, այսինքն բարձր մակարդակի բան, այդ նկատի ունեմ։ Այո, ես սովորել եմ Հայաստանի Պետական Տնտեսագիտական համալսարանում ու փոքր ժամանակվանից իմ ծնողները իմ մեջ ներդրել են այդ միտքը, որ պետք է սովորեմ, անպայման պետք է սովորեմ, եւ ընդհանուր առմամբ ունակ է այդ ամենը անելու։ Ճիշտ է, լավ եմ սովորել միայն առաջի եւ վերջին կուրսերը, երկրորդ եւ երրորդ կուրսում քիչ կային որոշակի խնդիրներ ու ուստի չկարողացա ինձ լավ դրսեւորել, բայց այդ 4 տարիների ընթացքում ես բավականին շատ բան եմ սովորել եւ հետագայում դրանք անպայմանորեն կօգտագործեմ սպորտի զարգացման, ատլետիկայի զարգացման մեջ Հայաստանում, եւ իմ կարծիքով բոլոր պրոֆեսիոնալ մարզիկները, բարձր մակարդակի մարզիկները իրենց վրա պետք է վերցնեն այդ պատասխանատվությունը, եւ պետք է հասկանան, որ սպորտից զատ նրանք պետք է դիապետեն այլ հմտությունների, այլ բարձր մակարդակի հմտություններին, որովհետեւ մեդալներից բացի մեր երկրին պետք է շատ ճիշտ արդյունքներ գրանցելու տեսանկյունից, ճիշտ եւ օգտակար գործողություններ, որովհետեւ եթե օրինակ ինչ որ մեկը կան, ամբողջ աշխարհում շատ կան աշխարհի չեմպիոններ, օլիմպիական չեմպիոններ, բայց շատ քիչ են այդ օլիմպիական եւ աշխարհի չեմպիոններից այն մարդիկ, որոնք իրենց
հաջողություններին համապատասխան կատարել են գործողություններ իրենց երկրում ինչ-որ բան զարգացնելու, թեկուզ սպորտը, թեկուզ իրենց մարզաձևը զարգացնելու հարցում։ Իսկ դա ցավալի է։ Իսկ Հայաստանում նմանավանդ հիմա մարզիկները շատ ավելի լուրջ ձևով պետք է վերաբերվեն դրան, իմ կարծիքով։ Այսինքն չպետք է մտածեն, հա, դարձա աշխարհի Եվրոպայի չեմպիոն, վերջ, իմ անունը գրանցվել է պատմության մեջ և ես կարող եմ ոչ մի բան չանել։ Այսինքն, Լևոնը, դու միշտ ձգտում ես դեպի ինքնակատարելագործում, դեպի ինքդ քո վրա անդադար աշխատում ես, ինքնազարգացում դեպի։ Հա, հիմա այո, հիմա, որովհետև հիմիկվա մեր եղած պայմաններում և պարապմունքային պայմաններում և ընդհանուր աշխարհակական իրականության մեջ շատ անհրաժեշտ է դա։ Անհրաժեշտ է, որպեսզի ամենաքիչ մարզիկը իր վրա աշխատի, շատ-շատ, որովհետև նախին վերևում նշած խնդիրների համար, հետո էլ եթե մարզիկը լինի միայն մարզիկ, նա իրենից հետո չի թողնի այսպես ասած ժառանգություն, հա, նա ուղղակի կլինի մարզիկ, որ հաղթել է այսինչ մրցաշարերում և վերջ, իսկ դա արդեն չի տանի դեպի զարգացում, չի տանի ընդհանուր կյանքի վիճակի, կյանքի մակարդակի զարգացմանը, բարելավմանը և այլն և այլն։ Իսկ մարզիչի վերաբերմունքը ինչպես էր և Լևոն ջան, ինչ կասես մարզիկ, մարզիչ փոխհարաբերությունների մասին, որտեղ մարզիչներ կան, որոնք իրենք են նաև նախաձեռնող կողմ հանդիսանում, որպեսզի մարզիկ ամեն ինչ թողնի և զբաղվի միայն պարապմունքներով և իրենց վերաբերմունքն էլ ուսմանը, որտեղ մարզիչը մենք գիտենք, երբեմն հանդիսանում է մարզիկի համար որպես երկրորդ ծնող և մարզիչի խոսքը շատ մեծ ազդեցություն ունի մարզիկի վրա։ Քո մարզիչ ինչպես էր վերաբերվում քո ընտրությանը բարձրագույն ուսում ստանալու և այդ պրոցեսի մեկը մյուսին չխանգարելու գործընթացին, ինչպես էր իր վերաբերմունքը և ընդհանրապես, հա, ձեր փոխհարաբերությունների մասին մի քիչ խոսես, այդ կոնֆլիկտներ լինում են, հաղթահարելը հեշտ է լինում։ Նախ սկսեմ սկզբից, հա, իմ մարզիչը եղել է այն մարդը, որը ստիպել է սիրարվեմ ատլետիկային, նախ ընդհանուր սպորտին, նա ինձ շատ մոտիվացրել է, երբ որ փոքր էի, որպեսզի ավելի լավ պարապեմ, ավելի բարձրացումներ գրանցեմ, ու նա ընդհանրապես դեմ չի եղել, որպեսզի ես համատեղեմ ու հակառակը, ասել է, որ անհրաժեշտ է, որպեսզի համատեղեմ, որովհետև այս կյանքը միայն սպորտի մասին չէ, միայն ատլետիկայի մասին չէ, ճիշտ է ասել է, որ նաև ասում էր, որ անհրաժեշտ է, որպեսզի տարանջատել իրերից, այնպես, որ իրար չխանգարեն, հակառակ իրար օգնեն։ Փոխհարաբերությունների հետ կապված, ապա ասեմ, որ նա, մենք, չեմ ասի, որ նա իմ երկրորդ ծնողն է, չեմ ասի նաև, որ ես իր հետ այնքան մոտիկ եմ, ինչքան իմ ընկերների կամ իմ ծնողների հետ, բայց ինքը ես իր հետ ավելի շատ ժամանակ եմ անցկացնում, քան իմ շատ ընկերների հետ կամ այս պահին նույնիսկ իմ ծնողների հետ, որովհետև մենք անընդհատ կապի մեջ ենք, մենք անընդհատ ամեն ինչ քննարկում ենք, ամեն օր ամեն կատարած աշխատանք քննարկում ենք, վերլուծում ենք ու նոր աշխատանքներ ենք հորինում, նոր համակարգ ենք ձևավորում, պարապմունքների և այլն և այլն։ Եվ այս մակարդակին փոխհարաբերությունների մարզիչ հասնելու համար երկար ժամանակ է պահանջվել։ Իհարկե իմ կարծիքով բոլորի մոտ եղել են դեպքեր, երբ եղել են տարաձայնություններ, կոնֆլիկտներ, հա, դա նորմալ է, հա, տենց բաներ լինում են, շատերի մոտ լինում են, հա, և դա նորմալ է, մեզ մոտ էլ է եղել, իհարկե, բայց մենք այդ խնդիրները լուծեցինք ու հիմա շատ բարձր մակարդակի ձևով շփվում ենք ու միշտ էլ կլինենք այդպես, ու ես միշտ իրեն շնորհակալ կլինեմ նրա համար, ինչ ինքը ինձ արել ինձ համար, բացի սպորտային կյանքում, նաև ընդհանրապես ինքը ինձ համար շատ մեծ, շատ բարձր մակարդակի օգնություն է ցուցաբերել և ես դա միշտ հրապարակայնորեն ասել եմ և միշտ էլ կասեմ ու դրա համար նրան շնորհակալ եմ։ Լևոն ջան, իսկ քո մրցակիցը ում ես համարում, հա, ձեր մենոպայքարային մարզաձև չէ, որտեղ դուք ունեք
մրցակից ու հետ կոնտակտի մեջ եք կա, ճիշտ եք մրցակից ու արդյունքները ձեր համատում են և արդյունքներից ելնելով արդեն մրցակից կա որպես այդպիսի։ Իսկ դու ում ես համարում քո ամենագլխավոր մրցակիցը, ում ես փորձում ամեն անգամ հաղթել։ Ինչպես նշեցիք, շատ ճիշտ նշեցիք, որ մեր մարզաձևը տարբերվում է ամենապայքարային մարզաձևերից, քանի որ մենք չենք պայքարում ինչ-որ մեկի հետ, իհարկե չենք պայքարում կոնտակտի տեսանկյունից, իհարկե վազքային տարածություններում, երբ մարդիկ եւ վազում են մարդիկ, նրանք իրար հետ են վազում, իհարկե միասին են լինում կոնկրետ վազքահերթի ժամանակ, բայց ընդհանուր հաշվով մեր մասնակցությունը գնում է նրան, որպեսզի այդ պահին այդտեղում կարողանաս անել լավագույնը քո ուժերի, քո հնարավորությունների։ Հիմա ինչ կապված է ինձ հետ, ապա կարող եմ ասել, որ հազվադեպ իմ մրցակիցը, այսպես ասած, լինում է իմ մեջ նստած այն բացական անձնավորությունը, բացական Լևոնը, այսպես ասած, երբ որ ինչ-որ բան սխալ է ստացվում կամ ինչ-որ… Ուրախանում է բացական Լևոնը, որ չի ստացվում։ Այո, շատ ճիշտ եք ասում, ուրախանում է, ասում է, դու շատ ու թույլ է, դու չես կարողանամ հաստել մեծը… Ինչ է անում Լևոնը այդ պահին։ Այդ պահին ճիշտ ասում, մի քիչ ջղայնում, մի քիչ վատ եմ զգում, հա, հիասթափվում, ասում է, լավ է, բայց հետո որ ժամանակ անց հասկանում եմ, որ ինքը ես եմ ու պետք է ընդունել ու պետք է դրանից լավը քաղել, հա, ու չմրցակցել իր հետ ու պետք է համերաշխորեն ապրել, որտեղ առանց իրա հնարավոր չի քո կյանքը լինի լիարժեք ու դու լիարժեքորեն կատարես այն ինչ որ ուզում ես, ուստի երբ ասում են, շատերը ասում են, հա, որ ում հետ ես պայքարում, մարդիկ ասում են ինքս ինձ հետ, բայց ես ինքս ինձ հետ չեմ պայքարում, ես փորձում եմ մրցման ժամանակ լինել համերաշխ ինձ հետ, ու եթե ես չլինեմ իմ ընկերապահով, կլինի իմ ընկերը։ Իսկ ինքնակնդատությամբ զբաղում ես։ Նախկինում շատ էի զբաղվում, նախկինում, որովհետև չէի հասկանում, որ դա անհրաժեշտ, որ դա ոչ թե անհրաժեշտ, որ դա խանգարում է քեզ, կամ գիտեք, մտածում էի, որ անհրաժեշտ է, որ ես ինձ քննադատեմ, որ հասկանամ, որ սա սխալ եմ արել, որպեսզի ես սխալ ուղղեմ։ Հիմա երբ որ մեծանում ես եւ մեծ փորձեր ձեռք բերում եւ հասկանում ես, որ դա ընդհակառակը քեզ խանգարում է եւ դու կարող ես այդ սխալները շտկել առանց ինքնակնդատության, որ ընդհանրապես սովորում ես, որ ընդհանրապես չանել քննադատություն, ճիշտ է, լինում են պահեր, երբ ուզում ես սկսել, ուզում ես, հա, այն քովեն մեջի այն վատ անձնավորություն, ուզում է քեզ քննադատել, բայց այդ պահին ոչ թե փորձում եմ, չեմ հասցնում, ու անում եմ այնպես, որպեսզի այդ ինքնակնդատության երևույթը ընդհանրապես չլինի իմ կյանքում։ Իսկ սխալները թեշտ ես ընդունում կամ կողքից, երբ որ քեզ ասում են, օրինակ, ես ինչ հարցում, մենք վերցնենք սպորտային, հա, կարիերան, ասում են, որ այս պահին սխալ արեցիր, կամ դու ինքդ տեսնում ես, որ ինչ-որ հարցում սխալվեցիր, հեշտ ես ընդունում սխալը, թե փորձում ես ինքնաարդարացումներ գտնել, ինչ-որ պատճառներ բերել կողքից ինքնաարդարացման նպատակով։ Իհարկե շատ հեշտ եմ ընդունում, որովհետև իմ կարծիքով ցանկացած գիտակից մարդ էլ այդպես կանի, որովհետև եթե դու զգում ես ու տեսնում ես, որ դու սխալ ես կատարել տվյալ վարժությունը, հա, տեխնիկական տեսանկյունից, եթե դու չուզես ընդունել այդ և ուզես արդարացում գտնել, ամենակիչը անմտություն կանես այդ պահին, ուստի ցանկացած սխալ, որ ես և իմ մարզիչը տեսնում ենք կամ այլ մարդիկ երասհատկից հասկացող, մենք գիտակցում ենք դա, արագ շտկում ենք, փորձում ենք շտկել եղած պայմաններում ու աշարժվել առաջ։ Որպես սպորտային հոկեբան, հա, եթե նայեմ, այն որակները, որոնք մասին դու խոսում ես, եւ խնդիրների հաղթարման ճանապարհները, կարգագծերը, հա, դա շատ նման է հաղթողի հոկեբանություն ունեցող մարզիկի բնորոշը։ Այ հիմա իսկ ուզեմ մենք մի փոքր այդ հարցին անդրադառնանք։ Հաղթողի հոկեբանությամբ մարզիկը ծնվում է, թե դա տարիների աշխատանք է եւ տարիների ընթացքում է մարդը դաստիարակվում, ձևավորվում, ինչու՞ չէ, նաև ինքնակրթությամբ, ինքնազարգացմամբ, եւ հնարավոր է լինում դառնալ արդեն հաղթողի հոգեբանության մարզիկ, թե քո առաջի քայլերը անելուց արդեն
դու գիտեիր, որ քո մոտ կա այդ հաղթող հոգեբանությունը։ Իմ կարծիքով հաղթողի հոգեբանությունը չի առաջանում միանգամից, հա, անմիջապես չի առաջանում։ Իհարկե, մարդկանց միջև կան գենետիկական տարբերություններ, որոնք այս կամ այն ձևով կարող են ազդել հոգեբանության զարգացման վրա կոնկրետ մարդու, բայց դա չի նշանակում, որ եթե օրինակ ծնողները եղել են հաջողակ իրենց կյանքում, ապա իրենց զավակները նույնպես կլինեն հաջողակ, որովհետև կան շատ մարդիկ, որոնք չունեն բնածին տաղանդներ, այսպես ասած, բայց հասել են իրենց առջև դրված նպատակներին, երազանքներին, սովորելով տարբեր հմտություններ և կիրառելով այդ հմտությունները։ Կարծում եմ, որ շատ մեծ նշանակություն ունի այդ երևույթը, որ որպեսզի մենք մեր մեջ հասկանանք և զգանք, որ հաղթողի հոգեբանության մեջ շատ կարևոր է մեր մեջ դաստիարակել և զարգացնել այնպիսի հմտություններ և սովորություններ, որոնք կօգնեն մեզ հետագայում մեծ արդյունքների հասնել։ Եվ ընդհանրապես իմ կարծիքով ցանկացած ձեռքբերում մեր կյանքում հանդիսանում է որոշակի հոգեբանական աշխատանքների արդյունք։ Եվ իմ կարծիքով ձեռք են բերում հաղթողի հոգեբանություն տարիների ընթացքում և կարող են զարգացնել այդ հաղթողի հոգեբանությունը, բայց եթե մարդու մոտ մարզիկի, հա, տվյալ դեպքում մեր խոսակցության շրջանակներում, եթե մարզիկի մոտ չկա գոնե փոքր մակարդակ, հա, այդ հոգեբանության, հաղթողի հոգեբանության, լինի դա գենետիկական, լինի դա պայմանների ազդեցությունից, ապա նրան ավելի մեծ աշխատանք, նրան ավելի շատ մեծ աշխատանք պետք է տարվի, որպեսզի այդ հոգեբանության, հաղթողի հոգեբանության մակարդակը բարձրանա։ Լևոն ջան, դու դավատես ես։ Կարծում եմ, որ մեր հիմիկվա պայմաններում ավելի երջանիկ, ավելի ուրախ ապրելու համար անհրաժեշտ է լինել լավատես, քանի որ հիմա մենք ապրում ենք այն ժամանակներում և այն երկրում, երբ ամեն ինչ շատ դժվար է ստացվում և ընդհանրապես մենք դժվար իրավիճակում ենք գտնվում, ոչ անելանելի իհարկե, բայց դժվար, ու լավատեսությունը կարող է լինել այն ուղղորդող հոսանքը, այսպես ասած, որպեսզի մարդիկ կարողանան կատարել այն գործողությունները, իրականացնել այն իրադարձությունները, որոնք կտանեն ավելի կյանքի, ավելի բարձր մակարդակին, երկրի ավելի արագ զարգացման և ընդհանուր որակի բարձրացման, հա, մեր հայազգի, մեր երկրի։ Իսկ խնդրի հետ բախվելուց, խոչընդոտի հետ բախվելուց, քո առաջի քայլերը որոնք են լինում, կամ միտքը, միջգործողությունը։ Նախ, անկեղծ ասած, հիմա մենք արդեն երկար տարիներ է, ինչ պարապում ենք շատ վատ պայմաններում, կամ երկար տարիներ է, ինչքան դրական տեղաշարժ շատ չի ունեն, չի լինում, հա, ու կարելի ասել սովորել ենք մոտենալ այդ խնդրին կամ ինչ-որ խոչընդոտին սառնասրտորեն ու սառը ուղեղով, և այդ ժամանակ, ինչպես նոր ասեցի, մենք ինչքան հնարավոր է պրոֆեսիոնալ ձևով մոտենում ենք այդ խնդրի լուծմանը ու էմոցիաները դնում ենք կյանքում, որպեսզի նրանք չխանգարեն, հասկանում ենք, որտեղից է առաջացել այդ խնդիրը, ես կամ իմ մարզիչը կամ ընդհանրապես, եթե սպորտի հետ չկապված, ես իմ ընկերները կամ իմ ծնողները, հասկանում ենք, որտեղից է առաջացել այդ խնդիրը, հնարավոր օպտիմալ և օբյեկտիվ լուծումները փորձում ենք գտնել և դուրս գալ այլ իրավիճակից, այսինքն խնդրով իրավիճակից, առանց խնդիր իրավիճակի դուրս գալ, ինչքան հնարավոր է քիչ մի քիչ ուրիշ ձևի կանչի, տարօրինակ կանչի, բայց կասեմ մի քիչ ավելի քիչ էներգիա ծախսած,
դա շատ կարևոր է, որովհետև եթե ամեն խոչընդոտները անդադար լինում են ու լինելու են կյանքի ընթացքում եւ դա նորմալ է։ Եթե ամեն խոչընդոտը հանդիպելիս, խոչընդոտի հանդիպելիս դու ծախսես քո ամբողջ էներգիան կամ ներուժը գործադրես դրա վրա, պայտակայում քո կյանքի ուրակը կիշնի ու դու չես կարողանա լիարժեքորեն ապրել այն։ Լևոն ջան, մենք ունենք հոգեբանության մեջ հոգեբանական պատրաստակամության վիճակ են ասում։ Այլ կերպ ասած, դա այն վիճակն է, որում գտնվելով մարզիկը իր առավելագույն արդյունքը կարողանում է ցուցաբերել։ Հաճախ լինում են մարզիկներ, ովքեր պարապմունքների ժամանակ ավել լավ արդյունք են գրանցում, քան մրցումների ժամանակ։ Քո մոտ ինչպես է լինում և ինչպես է եղել գուցե կան դինամիկայում փոփոխություններ, հա, որ նախկինում այլ կերպ էր, հիմա այլ կերպ է։ Ինչպես ես մտնում այդ հոգեբանական պատրաստականության վիճակի մեջ, հա, այն վիճակի մեջ, որում դու կարողանում ես քո առավելագույն արդյունքը ցույց տալ։ Կարողանում ես արագ ամեն ինչ թողնել մի կողմ և այն վիճակով հանդես գալ, որը որ քեզ պետք է։ Նախ ասեմ, որ մեր պարապմունքային եւ մրցումային արդյունքները շատ են տարբերվում կոնկրետ ատլետիկայում, որովհետեւ քանի որ մեր պայմանները շատ վատ են ընդհանուր պարապմունքային եւ այդ իսկ պատճառով լիարժեքորեն աշխատանք կատարել չի ստացվում, դժվար է։ Ոչ թե դժվար է, եթե ստացվի, ուրեմն կնեն շատ վնասվածքներ։ Իսկ մենք որպեսզի խուսափենք այդ ամենի, ճանում ենք հնարավորն իսկ չափ օպտիմալ ձևով չափի մեջ։ Ուստի շատ մեծ տարբերությամբ են լինում պարապմունքային եւ մրցումային արդյունքները։ Այսինքն պարապմունքի ժամանակ լինում են ցածր, մրցումայինը վատ, ուղղակի հաշվարկային տեսանկյունից դա նորմալ է։ Նախկինում, երբ պարապմունքի ժամանակ, օրինակ, մի քիչ լավ չէի զգում կամ լավ չէի ցատկում, դա հնարավոր էր ազդել իմ մրցման ցուցաբերած արդյունքի վրա։ Ու դա լինում էր հիմնականում հոգեբանական պատճառներով, որտեղ մտածում եմ, հա, եթե ես մրցում եմ, եթե պարապմունքին լավ չեմ ցատկել, ապա մրցմանը նույնպես լավ չեմ ցատկի։ Հիմա այդ ամենի մոտենում ավելի հասուն ու նախ թույլ չեմ տալիս, որպեսզի մրցում պարապմունքի ժամանակ, երբ որ օրինակ պետք է լավ վազեմ կամ լավ ցատկեմ, թույլ չեմ տալիս, որ հասնեմ դրան, որպեսզի լավ ցատկեմ կամ լավ վազեմ, եթե իհարկե չունեմ վնասվածքներ։ Ու պարապմունքային եւ մինչ մրցակցական աշխատանքները, որոնք կատարվում են, ինձ վրա ընդհանուր առմամբ մրցման ժամանակ չեն ազդում, որտեղ դրանք դնում են մի կողմ ու մրցման ժամանակ փորձում են կատարել առավելագույնը այդ պահին ինչին, որ ընդունակ եմ։ Ճիշտ է, կան շատ դեպքեր, որ չեմ կարողանում այդպես անել, որովհետև շատ ներբություններից է կախված կոնկրետ մրցաշարին լավ մասնակցելը, բայց հիմնականում ինձ մոտ ստացվում է մի կողմ դնել ամեն ինչը ու մրցման ժամանակ կատարել առավելագույնը։ Իսկ քո ամենա առավել գիծը, հա, քո առավելությունը ի՞նչ ես համարում։ Առավելությունը։ Հա, որպես մարզիկ։ Որ դու համարում ես, որ դա քո համար շատ կարևոր գիծ է, որ քեզ հնարավորությունը տալիս հաջողության հասնելու։ Որակը կամ այսպես անվանենք, հա։ Եթե քո հոգեբանական բնութագիրը կազմեիր դու ինքդ այդ բնութագրի մեջ, որ գիծը, թե բնավորության, թե խառնված, ինչ կառանձնացնեիր, որը որ դու շատ ես սիրում, շատ ես գնահատում ու համարում ես, որ այ հենց դրա շնորհիվ է, որ քո հաջողությունները ստացվում են։ Եվ թերությունը։ Թերությունը։ Այո։ Հա, կարծում եմ առավելությունների շարքին կդասեմ գիտակցված համառությունը, հետո հանձնվել չսիրելը, իրոք որտեվ չեմ սիրում հանձնվել, այսինքն իրականում տենց ոնց որ հանձնվելու զգացողություն ինձ մոտ չի առաջանում կամ չի առաջացել այսքան ժամանակ, չեմ կարող ասել խի դավակի այդպես է ինձ մոտ, հա, կամ ընթացքում չեմ կարող հիշել անկեղծ ասած, կամ ընթացքում երևի փորձիցս կախված եւ ընդհանուր կյանքիցս կախված այդ զգացողությունը ինձ մոտ կորել է կամ չի եղել, հա, հանձնվելու։ Հա, ու շատ նվիրված լինելը իմ մարզաձևին
ու իմ վերաբերմունքին, հա, այդ մարզաձևին։ Իսկ թերությունը երևի կասեմ կամա չկա թերություն, պետք չի փնտրել, եթե չէ, դա հնարավոր չի, դա որպեսզի թերություն չլինի։ Երևի պարապունքներից զատ ծոլությունը։ Երևի հա, պարապունքների ժամանակ ծոլություն չեմ անում, որովհետև իմ կարծիքով գիտակցված աշխատանք կատարելու ժամանակ կամ գիտակցված ձևով մոտենալու աշխատանքին այս ժամանակ ծուլություն անելը ամենակիչ անմտություն կլինի ու դու չես կարող անել, էլի դա չես կարող առավելագույնը ստանալ քո պարապմունքներից կամ քո գործողություններից, բայց պարապմունքից զատ առօրյա հարցերում ծուլությունը մեկ-մեկ շատ մեկ-մեկ Լևոն ջան, ինչ կցանկանաս մեր այն մարզիկներին, ովքեր նոր են սկսում իրենց մարզական կարիերան և ձգտում են հասնելու մեծ հաջողությունների? Նախ կուզեմ իրենց ասել, որ իրենք թող պատրաստ լինեն նրան, որ մեծ դժվարություն են ունենալու և մարզական իրենց կարիերան և կյանքում ընդհանրապես և այդ ամենը համատեղելով և եթե իրոք բարձր նպատակներ ունեն, չպետք է հանձնվեն ու դժվարություններից չպետք է ընկճվեն, որովհետև շատ կարևոր եմ համարում մարզիչներին լիովին լսելը ու լիովին քաղելը իրենցից ու զարգանալ, անընդհատ զարգանալը, անընդհատ կրթվելը, անընդհատ ինքնակրթվելը թեկուզ շատ կարևոր է, որովհետև սպորտում արդյունքների հասնելը միայն արդյունքների հասնելը չէ, այսինքն եթե մարզիկը ուզում է բարձր մակարդակի հաջողություններ ունենալ, նա պետք է գիտակցի, որ նա նաև պատասխանատվություն է վերցնում իր վրա հետագայում իր երկիրը ցույց տալու, իր երկիրը ներկայացնելու ուրիշ տեղեր, և ընդհանրապես պետք է հասկանա, որ մեր Հայաստանում շատերը օրինակ են բերում մեր մարզիկներին, և եթե մեր մարզիկները բարձր մակարդակի մարզիկներ, և եթե մեր այդ մարզիկները լինեն մի քիչ անկիրթ լինին, մի քիչ տգեղ պահվածք ունենան, իրենց ոչ նորմալ ձևով պահեն երկեվա տեսանկյունից, ապա նախ սպորտի մակարդակը, սպորտը գիտակցելու մակարդակը կիշնի, հետո ընդհանրապես երբ որ ոչ կայացած մարդիկ տեսնեն, որ մարզիկների նմանատիպ բաներ են անում, օրինակ կվերցնեն և ընդհանրապես և ընդհանուր առմամբ մեր ժողովրդի մակարդակն էլ կիշնի, այսպես ասած, ընդհանուր առմամբ մի քիչ շատ ծառայող բաների գնացի, շատ ծառայող թեմաներից խոսեցի հիմա, բայց դե օրինակ է մարզիկը, հաջողության հասած մարզիկը միշտ օրինակ է ծառայում հասարակության շատ զանգվածների համար և հատկապես նոր սերնդի համար, ովքեր որ դարճանաբար ունեն անցնելու և միայն իրենք միշտ օրինակ են չէ վերցնում կայացած մարզիկից։ Այո, շատ ճիշտ եք, այո։ Շնորհակալ եմ շատ Լևոն ջան գալու համար, հնարավորություն ընձեռնելու համար այս հարցերի շուրջ զրուցելու։ Քեզ ցանկանում եմ հաջողություններ, ցանկանում եմ նպատակներիդ, երազանքներիդ իրականացում հնարավորինս շուտ։ Շնորհակալ եմ, ես նույնպես շնորհակալ եմ ու շատ ուրախ, շատ հետաքրքիր էր, որովհետև հետաքրքիր են բոլոր հարցերը ու ընդհանուր թեմաները, որոնց մասին պետք է խոսվեր ավելի շուտ և պետք է կատարվեր ուսումնասիրություն ավելի շուտ։ Շնորհակալություն։